Այս պես հիվանդների հետանմիջական շփումով եւ նրանց առողջական վիճակի զննությամբ է սկսվում ռազմական բժիշկ Բուժսարայության մայոր Համլետ Ղորթմազյանի առօրյան արդեն 2 տասնամյակ։ Ռուսաստանում ավարտելով Սամարայի պետական բժշկական համալսարանի օրդինատուրան, նա 2003 թվականին որպես բժիշկ զորակոչվում է Պարտադիր զինվորական ծառայության եւ առ այսօր կրում է 2 համազգեստ 1 առաքելությամբ։ Հորս շատ էր դուրս գալիս զինվորական բժշկի կեցվածքը, ու ինքը միշտ ցգտում էր ասել, ինչի՞ չէ զինվորական բժիշկ դառնում, ինչի՞ զինվորական բժշկության ուղղությունը չընտրեցիր, ու իմ վրայից զինվորական հագուստը, պատասխանատվությունը, կազմակերպչականը ու ծնողիս նաև ինչ-որտեղ ներքուս ցանկությունը ինձ ոնց որ նախադրյալներ են, որ ես շարունակեմ ծառայությունը, լուրջ պատասխանատու գործա լինել ազգի պետության համար կանգնած բժիշկ, ով կարող է իր խնդիրը կատարել, օգնել և զինծառայողներին, և իրենց ընտանիքի անդամներին։ Եվ հավատարիմ հայրենիքին ծառայելու և Հիպոկրատի երթմանը Բուժսարայության մայորն իր մասնագիտական ուղին սկսում է Վանաձորի Կայազորային հոսպիտալից և հարաբերական խաղաղության տարիներին բուժում ու ոտքի է կանգնեցնում ինչպես զինվորներին, այնպես էլ նրանց հարազատներին ու քաղաքացիական հիվանդներին։ Մինչև 2011 թվականը շարունակել եմ Վանաձորի հոսպիտալում ինձ ծառայությունը, լինելով բժիշկ, կատարելով իմ բժշկական վիրաբուժական խնդիրները բաժանմունքում որպես օրդինատոր, լինելով վիրաբուժ, նաև իրականացնենք մեր բժշկական ուսուցումը, օգնությունը նաև բուժկետերում։ Միշտ կապի մեջ ենք եղել բուժծառայության ուղակների հետ, բուժծառայության պետերի, բուժկետերի պետերի հետ, որպեսզի հիվանդների, հիվանդությունների և առաջնային բուժօգնության ինչ-որ կարևոր դեպքերի ժամանակ, սուր դեպքերի ժամանակ հատկապես, ժամանակին պատշաճ խորհրդատվությամբ կազմակերպեն օգնությունը մինչև տարահանումով կարողանա տվյալ զինծառայողը հասնի մեզ։ Մասնագիտական իր կարողություններն անունացոր ծառայեցնելով զինված ուժերին և լինելով իր գործի իսկական նվիրյալ, Վանաձորում ծառայելու ընթացքում էլ Համլետ Ղորթմազյանը զինված ուժերի կողմից առաջարկ է ստանում վերապատրաստվել Գերմանիայում։ Բժիշկը մեկնում է Կոբլենց, տարի ու կես վերապատրաստվում տեղի ռազմական հոսպիտալում և մեծ փորձ կուտակած վերադառնում է հայրենիք, ծառայության անցնելով կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում։ Շատ վառ լավ տարիներ են անցած տարիներս այստեղ, որովհետև այն փորձը, այն նորամուծությունները, որը պետք էր բերվել ու այստեղ կիրառվեր, մենք պրակտիկապես այդ բոլոր հնարավորությունները ունենք մեր կենտրոնական հոսպիտալում և այդ ամեն ինչը այստեղ կարողացա ռեալիզացնել, օգտագործեցին ժամանակակից վիրաբուժության մեթոդները, վիրահատական տարբեր սարքավորումների կիրառումը։ Բժիշկ Ղորթմազյանը բացառիկ սրտացավ վիրաբույժ է, բաժամունքում գտնվողներին ճանաչում է անվանապես, ծանոթ է բոլորի հիվանդությունների պատմությանը, բայց խոստովանում է, հատկապես զինվորների ապակինման ընթացքում է առավել հոգատարություն ու հայրական սեր ցուցաբերում։ Մենք պարտավոր ենք իրենց որպես մեր տղաները նայենք, տարբերություն չպիտի լինի մեր կամ ոչ մեր տղաների միջև, և ծնողները դա պիտի իրենց հետ զգան, և տղան ինքը իր ներքին աշխարհով դա պիտի զգա, որովհետև եթե եկել հասել ենստեղ որևիցի առողջական խնդրով կամ վիրավորումներից հետո, ապակինվելուց հետո դու միայն վերքը չպտի բուժես, դու իրան նաև տրամադրություն, լիսկ ու ուժուկորով պտի տաս, որպես ինքը գնա ծառայությունը շարունակի։ Եվ ոչ միայն ֆիզիկապես ոտքի կանգնեցնելով, այլև գոտեպնդելով ու քաջալերելով, ռազմաբժիշկն իր պարտքը հայրենիքին ու հայ զինվորին հատուցել է նաև բոլոր թեժ մարտերի ընթացքում, որոնցից առաջինն ապրիլյան քարորիա մարտական գործողություններն էին։ Ես եղել եմ ջրականում, գործուղվեցի որպես վիրաբուժ բժիշկ, սակայն 19 թվականից հետո, որ այս դեպքերը հասունացան, բաժանմունքի պետի կարգավիճակի մեջ ինձ հրաման էր տրված, խնդիր էր տրված, որպեսզի այդ ծանր հիվանդները, ովքեր առաջնային օգնությունը ստանում են առաջնագծում, տարահանվելուց հետո ստեղ սահմանվեր խիստ հսկողություն, որպեսզի հնարավոր սկսվող բարդությունները ժամանակին հայտնաբերվեր, կամ կրկնակի վիրահատությունները, որ ընթացքում պիտի պահանջվեր և պահանջվեր, այստեղ որակավորված բժշկական էտապում իրականացվեր։ 44 օրերին ամենածանր ու բարդ վիրավորումներով զինվորականներին տեղափոխում էին հենց կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ, որտեղ վիրաբույժն իր անձնուրաց թիմի հետ պայքարում էր յուրաքանչյուրին կյանք, ապա նաև շարք վերադարձնելու համար։ Տարբերվող պատերազմեր, զինատեսակների օգտագործման առումով, վերքերի ծավալային առումով, բնականաբար վիրավորների նաև կորուստների թվով, այդ ժամանակ կպնդեմ ու կասեմ, որ իրականում մեր կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալը, նաև մեր մյուս ռազմաբժշկական օղակները շատ լուրջ կատարեցին, պատշաճ ձևով կատարեցին իրենց մարտական խնդիրը, փրկելով հազարավոր, հարյուրավոր ծանր վիրավորների
zinvorneri, zinzarajogneri. U deșvarurile ne chem o zonă hîșam. Dar nu în pes aș septembrie de pierdere to, amen este manatip de cu arten aveli tavaginu micici emoțional încânt. Mușat deșvar este amen ce testnel. Որքան էլ ծանր են անցած օրերի հիշողությունները, նույնքան էլ ոգեշնչող են Հայզինվորի ոգին ու անկոտրում կամքը, խոստովանում է բժիշկը և հավելում, ամբողջ բուժ անձնակազմն է այդ պայքարի մասնակիցը եղել։ Մենք ինքներս նույնպես կատակ էինք անում, ինչ որ լավ լուր էինք իմանում կողքից, ասում ենք մենք պիտի հաղթենք, տղաներն իրանք են ասում, բժիշկ ջան, երբ պիտի լավանանք, մեր ընկերներն ընդեղ կռվում են, մենք էլ շուտ հասնենք օգնենք, իրականում այդ մարտական ոգին եղել է ու կար, հիմա էլ կա։ Նույնպիսի մարտական ոգով էին լցված նաև իրենք բժիշկները, ասում է բուժ ծառայության մայորը և մտաբերում մի զինվորի, որին բառացիորեն խլեցին մահվան ճիրաններից բուժ անձնակազմի աներևակայելի ջանքերի շնորհիվ։ Կյանքի փրկելու հարցեր ոչ թե ինչ-որ ծանր վիրահատություն էր գնալ, այլ կյանքի փրկելու հետ վիրավորում այնքան լուրջ էր, որ վիրաբուժական փորձ ու հնարավորությունների արսենալը շատ փոքր քիչ էր։ Ունենք ինտերմենտ վիրաբուժներ, ռադիովիրաբուժներ, ում հրավիրեցինք նաև վիրասրահ, իրանք շատ արագ եկան, միացան մեզ ու հնարավոր եղավ տարբեր տիպի բարդ ժամանակակից միջամտություններով բարդ լեղածորանային վնասվածքները վերականգնել, իհարկե դրան օրեր, ամիսներ, շաբաթներ պետք եղավ, որպեսզի այդ ամիջը աստիճանաբար վերականգնվի, բայց այդ բարձր մասնագիտական մոտեցումը, որ համատեղ վիրաբուժների և ինտերվենտ վիրաբուժների հետ միասին մենք կարողացանք այդ տղայի կյանքը փրկել։ Հիմա այդ տղան միշտ երկան մեր հետ կապված է, կապի մեջ է, նշանվել է, նշանին կանչել է, չեն գնացել, բայց խոստացել են, որ հարսանեկան կմասնակցենք։ Համլետ Ղորխմազյանը հպարտությամբ է շեշտում, սպիտակ բանակն իր մարտական խնդիրը լիարժեք կատարեց, ընդ որում ողջ առողջապահական համակարգը։ Բուժ ծառայությունը պատերազմի ժամանակ կենաց մահով կրվեց հանուն զինվորների կյանք փրկելու համար, բուժ ծառայության օղակին միացան նաև քաղաքացիական բժիշկները, որոնք կծվեցին, ամրացվեցին բժշկական խմբերի տեսքով, գնացին առաջնագից, հավոք սրտի ունեցանք բուժակների, ցանհրահանգիչների, բժիշկների կորուստներ, որոնք չխնայելով իրենց կյանքը, իրենց հայ բժշկի երդումին, Հիպոկրատի երդումին նվիրյալ, կատարեցին իրենց խնդիրը դրված, ու պիտի նույնպես ստացենք բոլոր հերոսների շարքին նույնպես իրենց։ Ոչ միայն որպես բժիշկ, այլև բանակի սպա և հայրենիքի նվիրյալ զինվոր զավակ, վիրաբույժ Ղորխմազյանը նաև կարևոր ընդգծում է անում, ինչպես 44 օրերին, այնպես էլ վերջին մարտական գործողությունների ընթացքում և այսօր էլ մեր զինվորն ու սպան անսասան կանգնած են իրենց դիրքում։ Նրանց մարտական ոգին մեր ազգ բանակի հոգեբանությունը կոտրել, փորձել ինչ-որ այլ բեկանել ու ինչ-որ կասկածան կամ թույլություն մտցնել հնարավոր չի։ Մեր ազգը դարերով, բազմիցս պատմություններով, պատերազմներով անցել է և հայ մարդը, հայ ազգը և հայ զինվորը ապացուցել է, որ ինքը կարող է թեկուզ պահի տակ թեքվի, ծրվի, բայց ինքը կյանքում չի կոտրվի, ինքը ոտքի կկայնի, զենքը կբռնի ու նորից իր սահման, իր ազգը, իր պետությունը կպաշտպանի։ Իսկ պետությունը պաշտպանելու բժշկի անբեկանելի բանաձևն է կանգնել զինվորի ու սպայի կողքին սեփական մարտադաշտում։ Համլետ Ղորխմազյանն ամուսնացած է, ունի երկու դուստր, կինը նույնպես զինված ուժերի շարքում է։ Բժիշկը 2019 թվականից ղեկավարում է կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի ընդհանուր վիրաբուժության բաժամունքը, որն անվանի ռազմաբժիշկ Սերգեյ Հարությունյանի անունն է կրում։ Խոստանում է, շարունակելու է նրա հերենանվեր գործը և իրենց կուր թիմով ոտքի են կանգնեցնելու յուրաքանչյուր զինծառայողի։ Չգիտեմ, եթե կզգամ, որ մարտական խնդրի մեջ ես դեռ ակտուալ եմ ու իմ խնդիրը պիտի իրականացնեմ, պատրաստ եմ մինչևերջ ծառայել մեր բանակին, մեր ազգին, մեր պետությանը։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ